Եվ ես նաև մինչ դուք սկսեց պատրաստել արդեն մեր սկրաբը, ես ուզում եմ նաև տաղավարժավիրել մաշկաբան Լիլիթ Գևորգյանին։ Բարև ձեզ Լիլիթ, համեցեք մեր տաղավար, այո։ Լիլիթ, ինձ հետաքրքրում է, որքանով են մեր հայ աղջիկները հետևում իրենց մաշկին հատկապես, որտեղ արտաքինը մի փոքր այս դեպքում ավելի կարծես երկրորդական է, որովհետև առաջնահերթ պիտի լինի հենց մաշկի խնամքը։ Վերջին 6 տարիների ընթացքում տեսնում եմ բավականին մեծ շարժ, հատկապես երիտասարդ կանանց, երիտասարդ աղջիկների շրջանում դեպի առողջությունը, դեպի առողջ ապրելակերպ եւ դեպի լավ մաշկ մասնավորապես։ Շատերն են սկսել հետևել իրենց արտաքինին եւ այդ թվում նաեւ մաշկին, եւ շատերն են սկսել ճիշտ հետևել իրենց, քանի որ շատացել է տեղեկությունը ինտերնետում, տպագիր ամսագրերում, հաղորդումների միջոցով ճիշտ ինֆորմացիա է գնում, այդ իսկ պատճառով ճիշտ կրթում է գնում երիտասարդ աղջիկների։ Եվ այդ իսկ պատճառով կարող եմ ասել, որ մեծ տարբերություն կա կանանց խնամքի միջոցների եւ այսօրվա նրանց մոտեցումների մեջ։ Սա շատ ուրախալի է, դուք երիտե լսում եք, որ մենք այստեղ պատրաստում ենք սկրաբ։ Իդեպ ես ճիշտ էի։ Դուք ճիշտ եք, բարձապես մի բան կուզենայի նշել, որ սկրաբը ճիշտ չէ օգտագործել շաբաթական 2-ից 3 անգամ։ Շաբաթական 2-ից 3 անգամ, միջինը 2 անգամ ճիշտ է սկրաբը օգտագործել յուղոտ մաշկ ունեցող մարդկանց համար կամ կոմբինացված մաշկ ունեցողների համար։ Իսկ 4 զգայուն մաշկ ունեցողների համար ավելի նախընտրելի է մոտարապես 10 օրը 1 անգամ սկրաբ օգտագործել, ոչ ավելի հաճախ։ Ուղիներից չեն հետևում միայն 4 մաշկ ունեցողները։ Այո։ Ես քո խորհրդային հետևում եմ միշտ։ Այո։ Եվ այսպեսի մի հարց ունեմ, Սիպ, երևի թե դու ասես առաջնահերթ, թե ինչ լցրեցիր, ինչ չափաբաժնով լցրեցիր։ Սա շատ հարմար սկրաբ է, հիշողությունից այնքան էլ ոչ ուժեղ աղջիկների համար, որովհետև բոլոր բաղկացուցիչներից պետք է ընդամենը 1 ճաշի գտալ։ Այսինքն 1 ճաշի գտալ Վարսակի փաթիներ, 1 ճաշի գտալ կաթ եւ 1 ճաշի գտալ մեղր։ Մեղր։ Ինչպես ենք դա մենք օգտագործում մեր մաշկի վրա։ Մեսուխ շարժումներով մոտ 2-ից 3 րոպե, ինչ կասեք։ Կհամաձայնվեմ եւ այնուհետեւ թողնել մաշկի վրա եւ չորանալը։ Գոլջրով լվանալ։ Եվ այսպիսի մի վերջին հարցը կապված սկրաբի հետ, օրվա որ ժամին է պետք անել այս սկրաբը, այսինքն ես որքանով տեղյակ եմ, պետք անել 3-օյան։ Ես էլ այդպես գիտեմ։ Ավելի ճիշտ է անել հիմնականում 3-օյան ժամերին, քանի որ դրսում լինելու պատճառով, աշխատանքի եւ այլնի պատճառով դեմքը ավելի հագեցած է լինում, ավելի ծանրաբեռնված է լինում հենց 3-օյան ժամերին, այդ իսկ պատճառով ճիշտ կլինի ռիտուալային այդ 3-օյան լվացման ժամանակ նաեւ կատարել սկրաբով լվացում։ Իսկ հետո ի՞նչ է հարկավոր սկրաբից հետո կսել դեմքին։ Սկրաբից հետո որպես օրենք, իհարկե կախված տարիքից կնոջ, կամ օգտագործվում է խոնավացնող միջոց, կամ հագեցած գիշերային կրեմ, վիտամիններով կամ համապատասխան խնամքի համար նախատեսված միջոցներով։ Շատ շնորհակալություն, մենք դեռևս կարծում եմ առիթ